իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Վրաստանի կառավարությունը նախատեսում է մինչև 2030 թվականը 7 միլիարդ լարի ներդնել գյուղատնտեսության ոլորտում, որից 2.5 միլիարդը կծախսվի տեղական արտադրության խրախուսման համար։ Լրագրողներին այս մասին ասել է վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Մենք անկանկալում ենք ընդհանուր առմամբ 100 000 նոր աշխատատեղերի ստեղծում և ավելի քան 1000 նոր ձեռնարկությունների ստեղծում, ասել է Ղարիբաշվիլին Սամեգրելոյի շրջանում նախընտրական հանդիպման ժամանակ։ Նշենք, որ ընդդիմությունը գյուղատնտեսության ոլորտում ներդրումներ կատարելու մասին կառավարության ակտիվ հայտարարություններն արդեն անվանել է նախընտրական պոպուլիզմ։ Կառավարության տասնամյա ծրագրի համաձայն գյուղատեխնիկան պետք է ավելի հասանելի դառնա ֆերմերների համար։ Այս տարի կսկսվի համապատասխան ծրագիր 50 միլիոն լարի չափով։ Ակնկալվում է, որ վրացական գյուղամթերքի արտահանումը կաճի մինչև 3 միլիարդ դոլար, իսկ գինու արտահանումից ստացված եկամուտները կհասնեն 1 միլիարդ դոլարի։